Aman gene yürüdü of of. Kaç karları saracak of of. Gene kim sevdalandı of of. Kim onca ne yanacak of of. Of Çekirdağ yanarım of of. O vitun boyuk taşı of of. Sertini vermiş göla of of. Beni götürün koyun of of. O taşın kovuğuna of of. Yedi resi çika, der hayır çika, dibrost. Debro çika, gardal çika, dasadu çika, sovere çika. Dadık, dadık babık meraf. Dadık babık meraf, hayere meraf. Karşı dağın buluti, karşı dağın buluti. Bu tarafa yürüdü, bu tarafa yürüdü. Çocuklar hastalayınca çocukların şu alnına lahi şunum ye birihaner hivandanu men çakatin katsay takin mudeyims haçe inanu ha iste ye vokeri tak ayak altlarına işte bu iyi geliyor tatı zatı kin sever nerkum mez yerihaneri serbajan yarkem es poçmin ban çeyim batsatrum Bakınım en vur karoveyin matnel upulu risk vurteyin. Menkel mi tatsum en sayınç bade? Tatas inç ve zveren erkum. Kamil artıyok haverden ay pisik ula vur zver atsum. Eto haskatsan vur zatik. Nur tarvar havutyan papas akbiri cürer berum u ağotum ay çeri vıra. Te inçer ağotum çe bimanum. İçur baner er asum u ay cüre çayum ber vıra. Yerevi aradutyan hamar. İvan duçum neli dem. Şeyden korun, hastalıktan korun. Benim babam hayırız երբեք չթողեց մեր հողը իսկ մորս նույնիսկ տարանք Ստամբուլ Չանակալի անորանուց առանք մտածելով որ գյուղացի կին է հողի հետ կզբաղվի 14 տարի դիմացավ ասաց ես գնում եմ իմ գյուղը չեմ դիմանում ու եկավ հետ մամային թաղելուց հետո որոշեցինք այս հողը ինչ գնով էլ լինի պահել մենք այստեղ ենք ծնվել սա մեր հողն է մեր պապերը այստեղ են ապրել Մեր գերեզմանները այստեղ են լուր թողն են եռանանք։ Ես 27 տարի Գերմանիայում եմ ապրել, թողեցի եկա։ Արդեն 8 տարի է այստեղ եմ։ Երեխաներն ամռան արձակուրդներին են գալիս։ Սա է դրությունը։ Չգիտեմ, ինչքան էլ որ ապրեմ, չեմ թողնելու այս հողը, ինչ գնով էլ լինի։ Բայց ինձանից հետո ինչ կլինի, չգիտեմ, չեմ կարող ասել։ Սակայն հույս ունեմ, հույս ունեմ։